Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնի դերասան, վաստակավոր արտիստ Արմեն Մարգարյանը տևական ժամանակ է ապրում է օվկիանոսից այն կողմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նա Հայաստանից հեռացել է «Սրտին հակառակ» հեռուստասերիալի նկարահանումների ժամանակ, որտեղ մարմնավորում էր գլխավոր հերոսներից մեկին։ Սերիալում նրա կերպարը մահացավ, իսկ իրականում Արմենը տեղափոխվեց Ամերիկա։ Bravo.am-ի լրագրողը այցելել է դերասանի ամերիկյան բնակարան և նրա հետ ունեցել շատ հետաքրքիր հարցազրույց։ Առաջին հարցը եղել է հետևյալը, թե ինչու նա հեռացավ հայրենիքից, ինչին Արմենը պատասխանել է. «Արվեստագետը հույզերի վրա կառուցված հոգի ունի։ Նրան և իր երկրին ուղղված անարդար ու ստի վրա կառուցված արժեքները մի օր կփշրեն այդ փխրուն հոգին։ Իհարկե, սա որոշակի ազդեցություն ունեցել է իմ որոշման վրա, բայց գլխավոր պատճառը զավակներս են։ Մենք մեր կապը երբեք չենք կտրում ու կտրելու մեր հայրենիքից, հատկապես ես, իսկ տղաներս կրթություն ստանալուց հետո էլ իրենց գիտելիքները ծառայեցնելու են մեր հայրենիքին»։ Արմեն, «Թռիչք կկվի բնի վրայով» ներկայացման գլխավոր դերակատարն էիր։ Քո մասնակցությամբ «Գարունա» ֆիլմը մեծ էկրաններին էր, երբ եկար Լոս Անջելես։ Այդ շրջանում հատկապես ուշադրության ու դերերի պակաս չունեիր։ Հանուն ինչի՞ թողեցիր այդ ամենը հարցին Արմենը պատասխանում է. «Իմ ամենալավ դերը թողեցի, որին կարոտում եմ ու հիմա երազում եմ խաղում։ Շատ դժվար է։ Մեղքի զգացողություն ունեմ իմ հանդիսատեսի առաջ։ Իմ ընկերների առաջ եմ մեղավոր ինձ զգում, նրանց էլ եմ մենակ թողել ինչ-որ առումով, բայց հայր Արմենը հաղթեց դերասան Արմենին»։ Արմենը խոսել է նաև կնոջ խանդի մասին։ Ասում են, դերասանի հետ ապրել մի հարկի տակ բավական դժվար է, առավել ևս, եթե նա կանանց ուշադրության կենտրոնում է։ Քեզ միշտ ասել են հավերժ երիտասարդ Արմենը։ Այդ տիտղոսը պահելը դժվար չէ՞ հարցին դերասանը պատասխանում է. «Ինձ հաճախ էին այդպես դիմում՝ հավերժ երիտասարդ։ Երկար տարիներ պատվի համարում Սուրենի դերն էի խաղում, որը 20-21 տարեկան տղա է։ Մոտ 15 տարի խաղացի, մազերս արդեն թափվել էին, բայց Վահե Սուրենիչն ասում էր՝ ես պետք է խաղամ։ Երևի գաղտնիքը նաև դրանում է, որ կարողանում ես մարդկանց համոզել ու մնում ես երիտասարդ։ Բացի դա, կինս ինձ լավ է պահում։ Թատրոնն իմ տունն է եղել, շատ ժամանակ մոռացել եմ իմ կենցաղը։ Մեկ-մեկ ասում էի, եթե ես փախնեմ աշխարհից, ինձ գտեք թատրոնում։ Ինչ վերաբերում է երկրպագուներին, կինս միշտ ըմբռնումով է մոտեցել, ու եթե նա տրվեր այդ ինտրիգներին, ապա մենք կբաժանվեինք»։ Ծնվել, մեծացել ու ապրել ես Չարբախում։ Ընտանիքում ոչ ոք արվեստի ճյուղը չի ընտրել։ Ծնողներիդ չզարմացրեց արդյոք որոշումդ հարցին Արմենը պատասխանում է. «Բացարձակ։ Հայրս շատ ոգևորված էր, որ այդ միջավայրն եմ ընտրել։ Գուցե զարմանալի թվա, բայց ես 10 տարեկանից կինոյի ու թատրոնի աշխարհում եմ։ 30 տարի է պրոֆեսիոնալ թատրոնում եմ, իսկ նկարահանվում եմ արդեն 40 տարի»։